Ոչ ճույն, ես Ջոն Բիվերն եմ։ Թույլ տվեք ասել, որ ես ոգեշնչված եմ, որ այս նյութը հասավ ձեզ։ Ինձ համար մեծ պատիվ է խոսել ձեզ հետ։ Երանի թե կարողանայի հայերեն խոսել, որպեսզի խոսելու ընթացքում դուք լսեիք իմ ձայնը եւ սիրտը։ Ես եւ կինս Լիզան հիմնեցինք Messenger International ծառայությունն ավելի քան 20 տարի առաջ։ Մեր առաքելությունն ու փափագային վերջին խոսքերն են, որ Հիսուս Քրիստոսն ասաց մինչև այս երկրից հեռանալը։ Նա պատվիրեց. «Գնացեք բոլոր ազգերն աշակերտեք, նրանց մկրտելով հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու անունով, նրանց սովորեցնելով, որ ամեն ինչ, որ ձեզ պատվիրեցի, պահեն»։ Սա գրված է Մատթեոս Ավետարանի 28:19-20։ Messenger International-ի մեր գործընկերներն աղոթել են եւ աշխատանք տարել, որպեսզի այս նյութը հայտնվի ձեր ձեռքում հենց այս նպատակով։ Իմ ընկեր, դուք մեր աղոթքի պատասխանն եք, եւ մենք հույս ունենք, որ դուք կընդունեք սա որպես ձեր հանդեպ ունեցած մեր սիրո փոքրիկ նշան։ Երբ Աստված հայտնեց ինձ այս ուղերձը, այն արմատական ազդեցություն թողեց իմ կյանքի եւ ծառայության վրա։ Ես հավատում եմ, որ այն նույնը կանի ձեր կյանքում եւ նույնպես նրանց կյանքում, ում դուք առաջնորդում եք։ Այժմ ես ցանկանում եմ մեկ այլ ոգեշնչող բան ասել ձեզ։ Այս ուղերձը պարզապես մի նմուշ է այն առցանց նյութերի դարանից, որ մենք ստեղծել ենք ամբողջ աշխարհում որպես անվճար պարգև եւ ձեզ եւ Քրիստոսի մարմնի համար։ Դուք կարող եք այցելել այս նյութում նշված կայքեջը եւ գտնել անվճար վիդեո եւ աուդիո ուսմունքներ, գրքեր, ուսուցողական ուղեցույցներ եւ ավելին։ Այս նյութերն հասանելի են ձեզ հենց ձեր լեզվով, շնորհիվ թարգմանիչների, խմբագիրների եւ Աստծուն նվիրված այլ մարդկանց։ Մենք հավատում ենք, որ այս միացյալ ուժով, որով մենք կօգնենք ձեր ծառայությանը, այս երկրի վրա հավիտենական եւ կարեւոր ներդրում է Աստծո արքայության մեջ։ Այնպես որ խնդրում եմ, միացեք մեզ։ Եկեք կատարենք այն կոչումը, որ Աստված դրեց մեր սրտերում։ Համագործակցեք մեզ հետ, տարածելով այս նյութերը ձեր եկեղեցում եւ հարևան եկեղեցիներում։ Տրամադրեք դրանք այն մարդկանց, ովքեր գիտեն եւ խոսում են հայերեն։ Մատթեոս 18-ում Հիսուսն իր աշակերտներին ասաց. «Ձրի առելեք, ձրի տվեք»։ Կան ավելի քան 25,000 եկեղեցիներ Միացյալ Նահանգներում, որոնք օգտագործում են մեր ծառայության ուսուցողական նյութերը։ Այսօր մենք այդ նյութերն ուղարկում ենք ձեզ։ Մենք ընդամենը խնդրում ենք, որ դուք օգնեք մեզ իրականացնել Աստծո կոչումը եւ ամենուր հրճակել իր խոսքը։ Խնդրում եմ, եւ այս տեսասկավառակում զետեղված նյութերը եւ մեր առցանց նյութերը տրամադրեք ձեր ընտանիքներին եւ եկեղեցիներին։ Տարածեք այս խոսքը ձեր ընկերներին եւ աշխատակիցներին։ Դուք էլեկտրոնային փոստով կարող եք ուղարկել հատվածներ կամ ամբողջական նյութեր ձեր եկեղեցու անդամներին։ Փակցրեք այս նյութերն առցանց եւ պատճենեք այս տեսասկավառակը եւ գիրքը։ Շարունակաբար ստուգեք մեր ներբեռնման նյութերի դարանը, քանի որ մենք թարմացնում ենք այն ավելացնելով ավելի ու ավելի շատ նյութեր։ Եբրայեցիների 4:12-ում գրված է, որ Աստծո խոսքը կենթանի է եւ զորավոր։ Այն զորավոր է եւ միայն Աստծո խոսքը կարող է բերել ազատություն, կյանք, հույս, նպատակ եւ հայտնություն։ Դուք անչափ կարեւոր դեր եք կատարում, օգնելով մեզ տարածել այս ուղերձը ձեր երկրում եւ ամբողջ աշխարհում։ Մեր փափագն է, որպեսզի Աստծո զավակներն ամբողջությամբ վերապրեն նրա խոսքի զորությունը։ Ես գիտեմ, որ դուք մեզ հետ կիսում եք այս փափագը։ Մեզ համար արտոնություն է աշխատել ձեզ հետ Աստծո թակավորությունն այս երկրի վրա տարածելու համար։ Լսեք իմ ընկեր, մենք սիրում ենք ձեզ եւ տրամադրում ենք այս ամենը որպես օգնություն։ Ձեր ներդրումը Քրիստոսի մարմնի մեջ անգնահատելի է։ Շնորհակալություն, որ դուք հավատարմորեն փնտրում եք Աստծո սիրտը եւ ծառայում եք նրա ժողովրդին այն ամենով, ինչ ունեք։ Թող սա խրախուսի ձեզ։ Աստված ասում է, որ նա հետևում է իր խոսքին, որպեսզի կատարե այն, եւ այն դատարկ չի վերադառնա իր մոտ։ Եթե դուք համարձակ հրճակեք Աստծո խոսքը ձեր եկեղեցին, համայնքը եւ ազգը հավիտյան փոխված կլինեք։ Ես աղոթում եմ, որ այս նյութերը սպառազինեն ձեզ եւ օգնեն ազդեցություն թողնել Աստծո շնորհքի զորությամբ։ Ինձ համար պատիվ է, որ հավատքի մեջ դուք իմ եղբայրը կամ քույրն եք, եւ ես հավատում եմ, որ միասին մենք կտեսնենք, թե ինչպես է Հիսուս Քրիստոսը մեծարվում այս երկրի վրա։ Թող Աստծո օրհնությունը լինի ձեր կյանքում։